Այս առաջարկների ընդհանուր մասով երկար ժամանակ կառավարությունը եւ Օրենսդիր մարմնի մեր քաղաքական թիմի ներկայացուցիչները ներկայացրել են։ Դա վերաբերում է հայլային տարբերակով զորքերի հետ քաշմանը, սահմանապահ զորքերի տեղակայմանը սահմանի երկայնքով, հաշվի առնելով Խորհրդային Միության տարիների գոյություն ունեցող քարտեզը կամ քարտեզները, եւ նաեւ այնպիսի քայլերի կատարում, որոնք պայմաններ կստեղծեն, որպեսզի կարողանանք դելիմիտացիա եւ դեմարկացիայի գործընթաց անցնել։ Ձեր բաքվից արձագանք կա, պարոն։ Մենք դեռևս արձագանք որպես այդպիսին գրավոր դեռ չենք ստացել։ Մենք այդ առաջարկությունները գրավոր ենք ներկայացրել եւ ակնկալում ենք նաեւ գրավոր արձագանք։ Հայերեն տարբերակով որ ասում եք, հայկական կողմը ինչ տեղ ունի հետ հաշվելու կամ տարածքներ, որտեղ մենք առաջ ենք եւ Ադրբեջանը համարում է, որ մենք իրենց տարածքում ենք գտնվում եւ պետք է հետ հաշվենք։ Իրականում մեր առաջարկության հիմքում այդպիսի մեր առաջարկության հիմքով առաջ գնալու դեպքում այդպիսի հարց չի առաջանում, որովհետև հաշվի ենք առնում Խորհրդային Միության տարիներին գոյություն ունեցող քարտեզը, այսինքն քարտեզի ոչ թե այս պահին դեֆակտո գոյություն ունեցող զորքերի տեղակայումով ենք հետ քաշման գործընթաց սկսում, այլ հիմքում դրվում է Խորհրդային Միության տարիներին գոյություն ունեցող քարտեզը, եւ այդ քարտեզով զորքերը հայելային տարբերակով հետ են քաշում։